I drip on your bitch like water. I splash on your bitch with the water. I feel like I'm 21 Savage. I pull up and fuck on your daughter. I drip on your bitch like water. I splash on your bitch with the water. I feel like I'm 21 Savage. I pull up and fuck on your daughter. Water, yeah, water, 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 okay, water, what, water, drip, water, splash, water. I drip on your bitch like water. Drip. I splash on your bitch with the water. Splash. Water, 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 water on my bitch. I keep it. İnçək vuruşə yeri xanır. Dur əsə kameranı da asın. Ջոր ջան, ոբշեմ հիմա որոշեցինք մտնենք, փորձենք ձրի մտնենք կինո նայենք, հեսա կինո Մոսկվա ենք. Գագասնա, Գորնա, Արսոնա, Սուրոնա. Փորձենք մտնենք, տենանք ստացվի թե, այդը գնա Էվային, վիճակ. Լրի վեշկերը վիճակա լսավ. Ոբշեմ մտնենք Փորձենք մենք ստացվի թե չէ, ամեն վիդեոն ավելի հետաքրքիր կլինի, չէ՞։ Շակ։ Հա, ձուկ եմ բորտում։ Մենք հաճոտ։ Գիտացի։ Բավարտ։ Ոբշեմ, ժողուր ջան։ Ո՞վ տվեց այդ միտքը։ Գորը։ Ախպեր, քելեք, ապե շատ շուխուր չենք անում։ Միշտ ինո, գա։ Ջորը, չգիտեմ ինչ ինո կա, բայց մենք առանց տոնսը։ Ժողովի նորակի հետիքա։ Հա, տարուցի չկա։ Ստե ես մի անգամ փորձ ունեցել եմ ուտելու, էլի։ Պենց որ Ոբշեմ, ժողովուրդ ջան, բարձանում ենք։ Կինոմաստոր դիտա երկրորդ տուննա դառնա։ Քնում է, ծնի կինո է։ Մեզ դա պետք է մենք մտնենք։ Ահա, ես դեռ չունեմ։ Գնենք մի հատ հաշտամ, թե կինոյի սյանս կա հիմա։ Ամեն կինոն պետք է սկսի, որ սա արագ կոմիքս հարոտ է կինոն կասի, կարան կոմիքս։ Իսկ մինչ այդ եկեք ես ինչ նվագ եմ։ Մեզ նա հարանջ դիլյան։ Ապա նեզ մեր կամերա, նեզ մեր կամերա։ Ոո։ Ապա սենց նայ, կանիք, այսրա արագ դեմ ամ Հանուկ էլ եք, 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 Արդը զզվոցի էր հրան թախոճանից։ Հոգսր ավորում։ Հոգշում ժողուրդ եմ։ No camera! I don't understand what I'm Մի կապ է կապ է կամերային։ Մենք նա փոթ։ Դա բառը տես մի փայ դի։ Հələ չգիտենք որոշում ենք։ Ժողովուրդ ջան, ոշումին մենք նենց պետք անենք, որ կանենք մտնենք։ Որտե՞ղ մեզի, մեզի արդեն տեսան բացայտեցին։ Ոնց հայտեցին, ասում են ի՞նչ կինո ենք անում, ասեմ ուղղակի։ Ի՞նչ կինո, մենք կինո ստեղ։ Բայց խոսելով մտեք, ո՞վ է ինչ։ Չէ, դա ուրիշ բան է։ Yours hot. Իմ վիդեոյի վերնը գիտես կական։ Մի կան հայերեն ալիքը փակում աշո, չեմ ասում դա դիմալը։ Հելան վեր է դարձել։ Քեր։ Քեր։ Արե կա։ Քան ժամ նկար է։ Ապրկել է։ Իշտելու ցարը կեն։ Չկա։
Ana gel arayık. Affet arayık elinden. Ha bu sizde çiğ yenge. Bu sizde çiğ kokuyu da alıyor canım. Eşi çiğ kaldı. Çaha bir renk. Şu Tortem ya reftere bak. Fok şurada. Uğurun. Kino ya itim sen. Abi kino ya itim harik seni. Kota martelik anladın ya. Հա բեր ելան վեջե Արա ելան այս ավստի ճաներով զգացի վերը փող չունեք մեկը ծանգեք փող չունեք մեկը թերողոզի մեջ ես չունեմ Եսի վիպար Թենդե Արա ինգերս տեսախ կամերաներ են գիտեք չէ Ապա գիժեք դուք պրոֆեսոր։ Դիմումն է ստացվում։ Արա դուք ոչխար եք ինգեր։ Նա մենք ենք ածել եմ ասել։ Արա վատեք դուք իմ այսում։ Այս երկրորդը չի արա։ Չէ, երկրորդը։ Этим ты не являешься. Как бы плохо ни шли дела, ты всё равно никогда не станешь. Ты сам стал таким же. Штатичка на дна. Артанка? Очень нужен надёжный друг. Кишек. А бери сталича сах камеранеров бана. Лицата, это спана сам. Ու նաշնոյ վիդինյոյով ասախ։ Արա մի այդ ֆոնորի կլանջը դի կավշի։ Կեիշի։ Իմ դել։ Ցնդած եկար դու գնդե։ Ինչ ես ասում ասում։ Այսին մոտիկ ծնող բանը չի։ Չէ։ Ես եմ։ Հա։ Ժողտո ժողտո կտեք վատալի։ Ռեկլո։ Մենք խենթ ենք, խենթ։ Խենթ ենք։ Ուզ խենթար մենք։ Տոս, послушай, что я скажу. Это совершенно Кино и кесите, гелен кино игра. Так что. Какое-то время надо. Не слушай, я. Она тебе мозг вынесет. Томас, послушай. Ты же знаешь, что творится. Люди умирают. Этот мир гибнет. Ну, ведет. В крови есть то, что мне непонятно. Если я сделаю анализы... А по сравнению мы с Гериком выкали, это повод что. Как ты защитил? И сколько людей? Сколько ребят нужно поймать, замучить, убить? Скажи, когда это кончится? Когда мы найдем лекарство. Никакого лекарства не существует. Не трать слов понапрасну, Тереза! Joe, we feel the static. Վիպումն է ստացենք։ Ժողովուրդ վիպումն է ստացքի ժերտը։ Վիպումն է ստացենք։ Վիպում ժողովուրդ։ Անջի դուք չկա։ Արքելի։ Թե կա դուք կան եք գան։ Նա մենք ենք այո։ Ածել եմ մեզ նա թող։ Մենք վիպում ենք ժողովուրդ։ Ես ինչ եք անում։ Հավաքում ենք 3500 լայք։ Ասել եմ մենզ նա դիպատ։ Համացեք։ Ուրեմ ոտիր։ Ժով
по-любому Бернелюн. Ինոին մնացել է 5 րոպե ուղիղ, մենք արդեն մի կես ժամ ստենք ու մենք հիմա հելնում ենք արդեն ժողովուրդ ջան։ Հիմա հելնում ենք ժողովուրդ ջան։ Հիմա սա քնի կարդ։ Այն թույլ են, թույլ եկա։ Դիտես փոսիկ լե։ Youtuber-ները! Ժողովուրդ, հավաքում ենք մինիմումը 3000 լայք սրամար, ու եթե ուզում եք 24 ժամ չելենջ ստենաք, Վաթանիկի հետ, Ագասի հետ, Արսլո Սենչոյի հետ, Instagram-ներ ինչ է, Ֆրանկը ինչի վերածվեց. Դե կարո՞ղ եմ ասել։ Դու ինձ հենց բայի ծածի բենի վրա։ Ասա որ իրա միտքներ։ Գորի միտքներ, բայց ես էլ ուզեցի։ Այո, հա բոլորի համաձայնությամբ մտան։ Արսեն։ Փորձեն ժոր։ Սուրո։ Գոր համաձայնությամբ։ Գագաս։ Եթե եւ սյո իմ ալիքին բաժանակը գրեք ժողովուրդ։ Միկա Թանգյան։ Ժողովուրդ ջան, ասենց ասեմ։ Մտանք։ Հանգի դիպում նայեցինք, միտեն ժամ նստեցինք հանգի դիպում նայեցինք Իտո իմ աստա հասկացակ Հա ու հելան, ու վիպ, ապե բացել է լսինք Հաժոր, բիգուշի բլաբինիցի վիլմը Մտանք, նայեցինք, դուրս եկանք։
Хайпа бърну ме? Хайпа бърнеле. Хайпа из тъхен ето ме. Хайпа им камере вече, гледай да гледай. Ето, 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 Հագարսի ալիքին, արսոյ ալիքին, իմ ալիքին, սաղի լինքերը կլին նկարագությունների բաշտում և հաջողություն կհանդիպրապեստում ենք. Մեր ուրիշա։ Նայ, նայ, նայ։ I pull up and fuck on your daughter.